Բարձրացեց սա EDTV-ի հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ բժիշկ ուրոլոգ, առողջապահության կազմակերպիչ Գևորգ Գրիգորյանի հետ, բարևձեզ, պարոն Գրիգորյան։ Բարևձեզ։ Եվ այսպես, նախորդին կառավարությունը որոշում կայացրեց, ազգային ժողովն էլ հաստատեց և Հայաստանում արտակարգ դրության ռեժիմը երկարաձգվեց մինչև հունիսի 13-ը։ Ու չնայած մայիսի սկզբից դեպքերի, հաստատվող դեպքերի թիվը սկսել են ինտենսիվ կերպով աճել, դա պայմանավորված է մի դեպքում սահմանափակումների մեղմացմամբ, մյուս դեպքում տեստավորման ծավալների ավելացումով։ Այդուամենայնիվ սահմանափակումները հանվում են գրեթե ամբողջությամբ, այդ թվում և հանրային տրանսպորտ, առևտրի իրականացման վայրեր, հանրային սննդի օբյեկտներ, փակ տարածքները նկատի ունեմ, կգործեն մարզասրահները, բացօթյա պատմամշակութային վայրերը, մի քանի այլ թուլացումներ նաև, կվերաբացվեն նախակրթարանները և այլն և այլն։ Ես իհարկե լուսանկարով տեսել եմ ձեր ռեակցիան և իմացաք, որ արտակարգ դրությունը երկարաձգվում է, բայց սահմանափակումները հանվում։ Հիմա պիտի խնդրեմ այդ ռեակցիան արտահայտել խոսքով, ինչ հետևանքներ կլինեն դրական և բացասական։ Անկեղծ ասած, իմ խորին համոզմամբ առավարության կամ նախարարության կամ պարետատան ցանկացած որոշում պետք է կշռադատված, հարկած և պատասխանատու։ Այսինքն իմ այդ նկարում արտահայտած ռեակցիան պայմանավորված է դրանով, որ եթե նրանք հաշվարկել են, գիտակցել են ինչ են անում և պատասխանատու են իրենց առարկի համար, իրենք շատ լուրջ, այսպես ասած, հոտվացի տակ են ստորագրել, ինչի համար հետագայում դատվելու են։ Եթե նրանք ուղղակիորեն չեն գիտակցել, չեն հասկացել, թե ինչ են անում, ապա խորհրդակցել փորձագետների հետ, լսել նույնիսկ ընդդիմախոսների և ընդդիմադիր դաշտի քարտիկը, և կարողանալ անել հետևություններ, որովհետև հասկանալ մի բան, եթե մեզ մոտ դեպքերի քանակը պրոգրեսիվ կերպով աճում է, և մենք ունենք անընդհատ, ունենում ենք ավելի շատ վարակվածներ, քան դուրս գրվածներ, հետևաբար սահմանափակումների հանելու պարագայում մենք ունենալու ենք բավականին լուրջ աճ ավելի վարակակիրների, մահերի։ Բնականաբար գիտակցում եմ, որ կառավարության համար շատ ծանր է տնտեսությունը կոլապսի մեջ պահել և առողջության մասին մտածել, բայց միևնույնն է, նրանք ոչ հաջողեցին տնտեսության այդ կոլապսայի վիճակը խուսափելուց, ոչ հաջողեցին առողջության պահպանման գործառույթը լավ իրականացնելուց, և խնդիրը կայանում է նրանում, որ այսօր ես առավոտյան լսեցի առողջապահության նախարարի երեկվա ուղիղ եթերը, և ինձ համար շատ հստակ և պարզ դարձավ մի քանի այսպես ասած դրույթ, որը որ էլ ավելի խորացրեց իմ այդ նկարում արտահայտած ռեակցիան։ դրույթ համար մեկ, մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացու հպարտ պարարունցին փաթաթում են կորոնավիրուսով վարակվելու և վարակը տարածելու ողջ պատասխանատվությունը։ Այսինքն, նախարարությունը որևէ բան չի կարողանում անի, կառավարությունը որևէ բան չի կարողանում անի, կոմպետենտ մարմինները, ովքեր որ պարտավոր են ապահովել բնակչության անվտանգությունը, որևէ բան չեն կարողանում անել, և հույսը դնում են բնակչության ինքնագիտակցության վրա։ Ներողություն, մի պահ ընդհատեմ, բայց կարծես թե ոչ միայն Հայաստանում, այլև շատ այլ երկրներում են գնում այս ճանապարով, երբ որ առողջապահական համակարգը անում է իր մաքսիմումը և գալիս է մի պահ, երբ որ այլևս պետք է ավելի շատ հույս դնել մարդկանց ինքնագիտակցության վրա և զբաղվել առավել ծանր դեպքերով։ Դուք շատ լավ բան ասացիք, որ առողջապահական համակարգը անում է իր մաքսիմումը, առողջապահական համակարգը աշխատում է կոմպետենտ կերպով, առողջապահական համակարգը ընդունում է ժամանակին և ճիշտ որոշումներ, այլ ոչ թե ժամանակավրեպ որոշումներով հետապնդում է վիրուսը, ինչից հետո չի կարողանում գտնել այդ վիրուսը, չի կարողանում գտնել շղթան, չի կարողանում վերահսկել տարածումը, ընդունում է, որ վիրուսի տարածումը այլևս անվերահսկելի է, և դա փաստել են թե փոխնախարարը, թե նախարարը, և ինչից հետո նոր սկսում է այդ ժողովրդի հպարտ պարանոցի փաթաթել պատասխանատվությունը։ Երբ ժողովուրդը մարտի սկզբին ձայն էր բարձրացնում, ընդդիմադիր դաշտներ ձայն բարձրացնում, ասում էին թարգեք այդ կեղծ օրակարգի շուրջ,
ձեր քարոզարշավը, մարդիկ ասում էին, որ մենք մասնագետ ենք, մենք կանենք նենց, ոնց կորոշենք։ Առողջապահության նախարարը ծաղրում էր, ասում էր ազգեպիդեմիոլոգ։ Հասկանում ենք ինչի մասին է խոսքը։ Ինչից հետո, երբ կրկին անդիմադիր դաշտի պահանջով եւ անդիմադիր դաշտի, այսպես ասած, ճնշումների տակ ընդունեցին արտակարգ դերություն, ես համոզված եմ, որ անդիմադիր դաշտը, որի մասնիկ եմ կազմում նաև ես, անդիմախոս դաշտը, այսպես ասել, չէր մտածում, որ արտակարգ դերությունը լինելու է այսպիսինը։ Արտակարգ դերությունը դա այնպիսի մի իրավիճակ է, երբ պետությունը օգտագործում է, լիովին է օգտագործում իր գործիքակազմը, որպեսզի կարողանա վերահսկողության տակ վերցնել այն պատճառը, որը հանդիսացել է արտակարգ իրավիճակ հայտարարելու հիմքը։ Մեր կառավարությունը, մեր նախարարությունը մատերի արդեն այդ արտակարգ իրավիճակի հայտարարման պայմանների ժողովուրդը նույնպես դրսում էր, մարդիկ դուրս էին գալիս, ման էին գալիս, դուր էին գնում, մարդիկ կորոնավիրուսի արտարության պայմաններում բազմաթիվ տեղեր էին հաճախում, հավաքվում էին, նույնիսկ ինձ էլ հրավիր է հավաքույթի, բայց ես ունենալով ինքնագիտակցություն չեմ գնացել այդ հավաքույթի, որտեղ հասկացել եմ, որ կարող է վարակվել։ Այդ ամենի առողջապահության նախարարությունը եւ կառավարությունը եւ պարետատունը նայեցին մատների արանքով։ Ինչի արդյունքում մենք ունեցանք անկառավարելի վարակ։ Այդ ինչպես պատահեց, որ օրինակ բերեմ ձեզ, Չինաստանը, որտեղից որ բռնկումը սկսել էր, երկու ամսվա ընթացքում վերահսկողության վերցրեց 1.5 միլիարդ բնակչություն եւ կարողացավ կանգնեցնել այդ համավարակի տարածում։ Այսօր նրանք ունենում են 5 դեպք, 7 դեպք օրական, 1 դեպք օրական, իսկ մեր մոտ դա 180 դեպք եւ այլն։ Ներեցեք, բայց դուք չիմաստանում։ Համեցեք, լավ։ Ներեցեք, նա հա, մենք դա կանխարգելման առումով եմ ասում, որ վարակի տարածումը կանխարգելեց Չինաստանը։ Եկեք պայքարի առումով բերեմ Ռուսաստանի օրինակը, ովքեր որ շատ լուրջ առանցին դրեցին իրենց երկրում եւ կարողացան հասնել նրան, որ մեզնից շուտ ունենալով վարակակիր, այսօր մեզնից անհամեմատ ավելի բարվոք վիճակում են եւ անգամներ ավելի քիչ վարակագիրներ ունեն։ Եվ ես ուզում եմ մի հատ բան անպայման հնչեցնեմ ձեր եթերից, որովհետեւ սա ես դեռ ոչ մի իմ հարցազրույցում չեմ ասել, երբ մարտին 10-ից հետո ես պնդում էի, որ պետք է հայտարարել արտակարգ դրություն եւ արտակարգ դրությունը հայտարարվեց, ինչը ես ողջ ունեցի։ Իհարկե դա առաջացրեց որոշակի ռեզոնանս, որ այո, կառավարությունը մտածում է մեր մասին եւ այլն եւ այլն։ Վերջերս, վերջի հանցի սկզբից սկսած, ես ասում եմ, որ այս արտակարգ դրությունը անիմաստ է եւ շատ իմ կոլեգաներ, շատ մեր քաղաքացիներ ասում են, բայց երկու ամիս առաջ այսպես էր ասում, հիմա այսպես է ասում։ Ես ուզում եմ անպայման պարզաբանեմ այս հարցը, հենց ձեր հետ մեր զրույցում, որ երկու ամիս առաջ արտակարգ դրությունը ընդունելու եւ հստակ վերահսկելու պարագայում մենք կարող ենք ունենալ արդյունք, բայց այս պարագայում երկարացնել արտակարգ դրությունը հանելով սահմանափակումները, ես գտնում եմ, որակում եմ որպես անհեթեթություն եւ ուղղակիորեն ճարտարապետ աշխատանքի քողարկման միջոց։ Դիտիրը այդտեղ է կանոն, որ թե արտակարգ դրությունը, թե պայքարի միջոցները, թե ցանկացած միջոցառում, որը որ իրականացվում է նախարարության կամ կառավարության կողմից, պետք է ուղված լինի կորոնավիրուսային վարակը հաղթահարելուն, այլ ոչ թե ուղղակի բերի ձևական բնույթ, ինչպես օրինակ այս կարանտիններ կամ ինչպես օրինակ այս արտակարգ դրություններ։ Դե հիմա արտակարգ դրությունը շարունակվում է, բայց ընդամենը մեզ հեռախոսահամարներով հսկելու եւ հավաքներ արգելելու մասով, մնացած մասով կարծես թե արտակարգ դրություն չկա։ Գիտեք, դա ավելի շատ կիրառվում է այսօր որպես քաղաքական գործիք, որպեսզի մարդկանց ցույցերը սահմանափակեն, որովհետեւ բոլորս լավ հասկանում ենք, որ թե առողջապահության ոմանց սրտի նախարարը, թե մեր երկրի ոմանց սրտի վարչապետը այսօր ունեն շատ լուրջ խնդիր վստահության հետ կապված, եւ եթե ամիսներ առաջ նրանց վստահում էր օրինակ X% մեր բնակչության, այսօր արդեն վստահում է այդ X-ի 1/4-ը, եւ այն մարդիկ, ովքեր որ գործել են վստահությունը հիասթափվել են եւ ցանկություն ունեն որևէ քայլեր անել, դրանց դաս այս արտակարգ դրությունը սահմանափակում է։
Այս արտակարգ դրության ընթացքում, եթե նկատեցիք, ընդունեցին շատ մեծ աղմկահարույց եւ այսպես ասեմ, մեր երկրի արժե համակարգի հետ որևէ ընդհանուր բան չունեցող կոնվենցիա, որը վավերացրեցին, որը ստորագրեցին, նրանք կարողանում են առանց որևէ տեսակի վերահսկողության ծախսել բյուջեի գումարները, ինչպես նաեւ ծախսել այդ կորոնավիրուսի դեմ պայքարի համար ստեղծված ֆոնդի գումարները, այսինքն այս արտակարգ դրությունը զուտ որպես գործիքակազմ է օգտագործում, ինչ որ գումարներ ծախսելու, որ աղմկահարույց օրենքներ ընդունելու և դրա փոխարենը հանրային դժգոհություն չստանալու ուղղությամբ, այլ ոչ թե կորոնավիրուսի դեմ պայքարի ուղղությամբ։ Խնդիրը այդտեղ է կարան։ Բայց գիտեք, մյուս երկրներն էլ չէ մոտավորապես այս ճանապարհով գնացին։ Իհարկե, այլ պարագայում կարելի է ուրվագծել պայքարի տարբեր մոդելներ, դուք չինականի մասին խոսեցիք, որտեղ խիստ վերահսկողություն էր սահմանվում, եվրոպականը, կոնկրետ ասենք գերմանական կամ գերմանականը այնտեղ ավելի շատ առողջապահական համակարգի հզորացման վրա շեշտը դրվեց, կամ բելարուսական, որ հիմա կարծես մենք դեպի բելարուսական մոդել ենք գնում։ Մեր խնդիրը նրանում է կայանում, որ մենք ոչ մի մոդել դեպի չենք գնում։ Մենք ի սկզբանե մեր երկրի թիմ 1 քաղաքական պաշտոնյան ում վրա այս ամենի պատասխանատվությունն է, հայտարարում էր, որ կորոնավիրուսը ում չուննա, որ մեր կյանքում ինչ-որ բան փոխի։ Այսինքն այդ հայտարարությունը ավելի քաղաքակիրթ լեզվով ասած նշանակում է, որ մենք բելարուսական մոդելի կողմնակից ենք։ Ինչից հետո հայտարարվում է արտակարգ դրություն և ամբողջ ժողովուրդը զարմանում է, որ մի շատ առաջ ուղղակիորեն ասվում էր կորոնավիրուսը ում չուննա։ Հիմա ինչի այսպիսի սահմանափակումներ։ Անցնում ենք այսպես ասած այդ սահմանափակումների առումով, անցնում ենք չինական մոդելին։ Ոչ բելարուսական մոդելն ենք մինչև վերջ կարողանում տանել և գնահատել, այսինքն արդյոք դա ճիշտ է թե չէ։ Ոչ չինական մոդելն ենք մինչև վերջ կարողանում վերահսկել և հասկանալ արդյոք սա ճիշտ է թե չէ։ Եվ մի փոքր այստեղից վերցնելով, մի փոքր այնտեղից վերցնելով, մեզ մոտ ստացվեց հայկական մոդելը, որի արդյունքում չշահեց ոչ մեկ և ոչինչ։ Այսինքն, եթե մենք վերցնում ենք բելարուսական մոդելը, շահում էր տնտեսությունը, տուժում էր առողջությունը, եթե մենք վերցնում ենք չինական մոդելը, շահում էր առողջությունը, տուժում էր տնտեսությունը, հիմա մեր մոտ համ տնտեսությունը տուժեց, համ առողջությունը տուժեց։ Եվ այդ մեր ընտրած մոդելի և մոդելների, այսպես ասած, ընտրման իմիտացիայի արդյունքում մենք ունեցանք որևէ տեսակի դրական փոփոխություն և դրական տեղաշարժ։ Իսկ այսօր առողջապահության նախարարը այդքան հանդգնություն ունի և կանգնում ասում է, որ սա 5 տարի շարունակվելու է։ Եվ ինձ համար անակնկալ չէ, որ սա 5 տարի շարունակվելու է։ Եվ իհարկե սա ավել շարունակվել, 5 տարուց ավել շարունակվել, բայց մենք ունենայինք այսպես ասած բավարար պատճառաբանություն այդ 5 տարվա, եթե մենք ի սկզբանե որդեգրեինք մոդել, կայացնեինք քաղաքական որոշում, ասենք մեր վեճին չի այս կորոնավիրուսը, մեր տնտեսությունը պետք է շարունակի, քաղաքական որոշում ասա, ընդիր չկա, դրա բնականաբար ընդդիմությունը քննադատելու էր, որ մարդկանց առողջությունը այդքան կարևորություն չի եւ այլ եւ այլ, բայց ունենալու ենք օրինակ ուժած առողջություն, շահած տնտեսություն, քաղաքական որոշում թող կայացնեինք, ասեն մեր համար առողջությունը ամենից կարևորը, փակում ենք ամեն ինչ ցանկացած տեսակի գործունեություն և այդ մոդելով ենք շարժվում, կրկին քաղաքական որոշումը կասենք խնդիր, հանդիմությունը էլի կքննարկվեր, ասենք որ տնտեսությունը կոլապսի հասավ, այսինչ է չի կարելի եւ այլն, բայց մենք ունենայինք ինչ-որ մի հատ շահած բան, այսինքն ունենայինք մարդկանց առողջություն պահպանված, այս սա ինչի է նման, համտեսությունն է կոլապսի մեջ, համ մարդկանց առողջությունն է կայքայվում, և այսօր իրենց ամբողջ պայքարը բախողած քաղաքական ուժը հանգրություն ունի, որ ասում է բնակչության ինքնագիտակցության վրա է մենք սա թողնում։ Այն ժամանակ էլ ինչի կարտակարգ դրություն հայտարարում, եթե ի վերջո ձեր վերջին հանգրվանը լինելու էր մեր հայ մարդու ինքնագիտակցությունը, որը որ եթե այդ ինքնագիտակցության վրա ենք հույսը դնում, ապա ուրեմն իր խոսքն է հարգեք և մեր արժե համակարգերի, մեր արժե համակարգին հակասող կոնվենցիաներ մի ընդունեք, մեր ինքնագիտակցությունը մեզ դժվար է գալիս, չէ՞ որ մենք որոշենք, հարգեք այդ որոշումը, այդ ինքնագիտակցությունը և այլ որոշումներ, որոնք ժողովրդի շահերից չեն բխում և ժողովրդի կամքը չեն արտահայտում, մի ընդունեք,
Սա երկակի ստանդարտներ են, որ երբ որ պետք է ժողովրդի ինքնագիտակցության վրա հղում է արվում, եւ ասվում է, որ այո, դուք եք մեղավոր, դուք եք պատասխանատու, իսկ երբ որ պետք չի, երբ որ պետք է ինչ-որ աղմկահարույց որոշում անցկացնեն, ժողովուրդը դառնում է Բաբկեն Թունյանի հարևան անգրագետ փողոց, իր անգրագետ բազմամարդ ընտանիքով, եւ Բաբկեն Թունյանը որոշում է, օրինակ, Բաբկեն Թունյանը համարեք որպես հավաքական կերպար այս պարագայը, որոշում է, որ այս օրենքը պետք է ընդունվի եւ ընդունվում է, այսպես չի լինի, եւ սա երկար շարունակվել չի կարող, հավատացած եղեք։ Հիմա ինչ սցենարի պատրաստ լինենք, ո՞վ սցենարի ավելի շատ ձեր կարծիքով։ Գիտեք, հարցի հասցեատերը այս պարագայում ես չեմ, ինչ սցենարի պետք է պատրաստվի երկիրը։ Երկիրը ունի առողջապահության ոլորտում պատասխանատու, ով նույնիսկ չկարողացավ սեփական կառույցում բացառել վարակի տարածումը, նրանից հարցրեք, թե որ սցենարի մասին է խոսքը։ Ես սցենարները վաղուց արդեն, այսպես ասած, բացել եմ հանրության առջև իմ ուղիղ եթերների միջոցով, եւ դեռեւս ապրիլի կեսին արձան եմ, որ քանի որ մոտ վարակը դուրս է եկել վերահսկողությունից, իմաստ չկա մարդկանց մեկուսացնել, իմաստ չկա ասիմպտոմ դեպքերը տեղափոխել հիվանդանոց, պետք է ստեղծվեն բժիշկների մոբիլ խմբեր, որոնք որ կարողանան տեղում հենց մարդու բնակարանում իրեն բուժօգնություն ցույց տան եւ հսկողության տակ պահեն։ Ես դա ասեմ դրանք ապրիլի կեսին, այսինքն 1 ամիս առաջ, սակայն դե հիմա պաստորին այդպես էլ արվում է։ Կներեք, բայց իմ ցանկացած ասածը իրականացվում է առողջապահության նախարարության կողմից ուղղակի 15-ից 20 օր ուշացումով։ Այսինքն, երբ ես ասում եի պետք է Իրանի հետ ցամաքային սահմանը փակվի, դա հունվարի 30-ն էր, փակվեց փետրվարի վերջին։ Արդյունքում ունեցանք վարակի ներթափանցում։ Երբ ես ասում եի, որ պետք է բոլոր այդ ռիսկային երկրներից եկած մեր քաղաքացիները 14 օրյա կարանտին անցնեն նոր գնալու, դա սկսեց արվել, բայց այն դեպքից հետո, երբ Իտալիայից այդ կինը եկավ, վարակը տարածեց, եւ մենք ունեցանք բոլորի դեպքերի մեծ քանակություն, եւ դա սկսվեց մարտի կեսերից։ Երբ ես ասում եի արտակարգ դրությունը պետք է հայտարարեն, դա մարտի սկիզբն էր, առաջին իսկ վարակագրի ժամանակ։ Դա արվեց մարտի 15-ին, այսինքն իմ կանխատեսումները բոլորը իրականանում են, եւ իմ ասած սցենարով առողջապահության նախարարությունը առաջնորդվում է խիստ ժամանակավորը եւ շատ խիստ, այսպես ասած, ուշացումով։ Ես ուղղակի ներկայադրությամբ չեմ ուզում շատ բան հրապարակեմ, բայց օրինակ մեր կարանտինային գոտիները, որտեղ որ մարդկանց տանում են, պահում են, իբր թե կարանտինում լինեն, մարդիկ ոչ թե մեկուսացված են, մարդիկ միմյանց հետ շփվում են, կարտ են խաղում։ Ես նույնիսկ նկարներում եմ նման, որ մարդիկ նստած միասին հավանաբար բլոտ են խաղում։ Հասկանում եք, մենք սկիզբ չենք կարողանում կարանտինային վայրեր վերահսկել։ Ներողություն, ես զրուցել եմ կարանտինային գոտու կառավարչի հետ, եւ նա ներկայացրել է, որ բոլոր այդ սահմանափակումները, բոլոր կարգ ու կանոնը պահպանվում է իրականում այնտեղ։ Եթե խոստանաք ինձ համեղ ստեյք հյուրասիրել, ես ձեզ մի հատ այդպիսի նկար կտրամադրեմ։ Խոստացա։ Հայաստանում մայիսի 25-ից պարտադիր է դառնում ոչ միայն հանրային փակ, այլ նաև հանրային բաց վայրերում պաշտպանիչ դիմակների կրումը։ Սա ճիշտ որոշում է ձեր կարծիքով ստացված իրավիճակ։ Դա լրիվ առանձին թեմա է, այսինքն ինչ է ստացվում։ Մեր առողջապահության նախարարը, ով ԱՀԿ-ի յուրաքանչյուր թելադրանք փորձում է իրականացնել, այսօր մեզ ասում է, որ բաց տարածքներում էլ պետք է մենք դիմակ կրենք։ Այնինչ ԱՀԿ գլխավոր տնօրենը հայտարարել է, որ բաց տարածքում դիմակ կրելու կարիք չկա։ Հիմա մենք ում հապատակ, մեր առողջապահության նախարարին, թե ԱՀԿ տնօրենին։ Կարո՞ղ իրենք իրենց ԱՀԿ տնօրենի նոր հանձնարարականներ չկան։ Ես հիշում եմ, որ մեր առողջապահության նախարարն էլ կոնկրետ օրով դուրս են բերել փետրվարի 27-ին, ասած հատկապես բաց տարածքներում իմաստ չունի դիմակ կրել, հետևաբար կարիք չկա ընկնել դրանց հետևից։ Բայց հիմա ըստ էության ես այսօր եմ ասում, որ բաց տարածքներում իմաստ չունի դիմակ կրել, եթե մարդը պահպանում է սոցիալական հեռավորություն, եթե մարդը չի գնում ցույցերի մասնակցի, բողոքի ակցիաների մասնակցի, բաց տարածքում չի նախատեսում անծանոթ մարդկանց հետ գրկախառնվել, ապա իրեն դիմակ դնելու որևէ ցուցում չկա, որովհետև բաց օդի ժամանակ վարակի տարածման հավանականությունը շատ նվազ է, և դրա համար վերցնել եւ այս ամառվա տապին դիմակի կրելը պարտադիր դարձնել, կարծում եմ, որ արդեն
Roșum ce? E cărcina în cam coce manum. Merg în harara, asume vor merge ce în care o izolați față, vor roșum merg ca ia snec, pentru că e pernerii het hamate, vor roșum ca ia snec e oale. Coce manum a roșcea bauțea în harara mi-a ir a hărbi cu chi het, porții ce ștel arțio, vercem pentru că cărec dimac bați starați cum te voci. Հիմա ըստ էության մենք դեռևս երկար ժամանակ պիտի ապրենք կորոնավիրուսի հետ։ Նախարարի կանխատեսումներով մոտ 5 տարի, ձեր կանխատեսումներով, չգիտեմ, մենք ստիպված ենք, դատապարտված ենք սովորել ապրել եւ փոխել մեր վարքականունները։ Սա մեկ, խնդրում եմ արձագանքել, եւ վերջինը, գոնե փորձենք լավ նոտայով ավարտել, ամրանը եղանակի տակասման հետ կապված թեթեվացումներ կունենանք, թե որ ձեր կարծիքով։ Կարծում եմ եղանակի վերջից սկսենք, կարծում եմ եղանակի տակացման հետ որոշակի թեթևացում կունենանք, որովհետև մարդիկ ավելի շատ անց կկացնեն մաքուր օդին, այլ ոչ պատարածներում, դրանով իսկ ինչ-որ չափով կնվազի վարակի տարածումը։ Իսկ մեր վարքականը փոխելու առումով կարող եմ ասել, որ մեր բնակչության համար դա իրատեսական չէ, այսինքն հայ մարդը չի կարող փոխել վարքականունը, ինչքան էլ որ կառավարությունը, նախարարությունը ինչ որ փորձեն սահմանափակել, միևնույնն է, հայը ժողովրդական լեզվով ասած ջիգիարով ազգ է եւ տեղական ժամանակի ընկերոջը չտենալուց հետո միևնույնն է պատահել է նույնիսկ կորոնավիրուսի եւ թոքաբորբի այդ ռիսկի ներքո։ Եվ դրա համար ես ասում եմ, որ այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացու հպարտ պարանոցին պատահում են կորոնավիրուսով վարակվելու եւ վարակը տարածելու պատասխանատվությունը, չկարողանալով ընդունել սեփական տկարությունը եւ ապիկարությունը։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ շնորհակալություն։ Սա ATV արտասրույցն էր, ես զրուցում էի բժիշկ ուրոլոգ, առողջապահության կազմակերպիչ Գևոր Գրիգորյանի հետ։ Հետևեք մեզ անդելի ԵՄԿ-ում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին։ Լավ մնացեք, առողջ եղեք, կանդիպեք։